Լավ, ինչի այսպես սեպ խրեցին հավատացյալների միջև, ինչ են կիսում մարդկանց, ինչ են կիսում ընտանիքներին։ Պարզ չի։ Չէ, պարզ չի, մայրիկ, հələ փորձեք ձեր ընկալումը։ Ղեկավարության գործն է։ Հանուն ինչի, որ ինչ լինի։ Հանուն որ Թուրքիան բերեն ստեղ։ Վերջ խոսք ասեմ։ Այո, թուրքերին բերեն ստեղ, էստի Փաշազադեի բանն է, Երազանքը։ Երազանքը, որ հայ առաքելական եկեղեցին վերանա։ Այո։ Այսինքն Փաշինյան այդքան խոհեմություն չունի, որ կանգ առնի ու ոչ թե մեջքով, այլ դեմքով շարժվի եկեղեցի։ Չեմ ուզում շատ խորանամ։ Իսկ տեղի բնակիչներն ինչ են պատմում, դուք այդ տրամադրությունները զգում եք։ Որտեղ։ Ձեր տեղի, այո, բնակիչները այստեղի։ Ինչ են խոսում, ինչ են քննարկում։ Փաշինյանի հաղթանակի հույսը տեսնում են, թե չէ։ Ոչ։ Ես ինքս հիմա այդ խոսացել եմ այդ ինքը որ եկել է հեղափոխության, ես իրան չեմ հավատացել այն գլխից։ Ես իրան ոչ առաջի ընտրության եմ ընտրել, ոչ երկրորդ։ Հիմա երրորդն էլ չեմ ընտրելու։